Քիջարաջ, Հայաստանի հարաբերական խմբակցությունը խորհրդանական հայտարարել է, որ վարչապետի թեկնածու չի առաջանում։ Որպեսզի լավ լինի հարաբերական խմբակցությունը, կարծում եմ ճիշտ կլինի, որ հայտարարի, որ այլ խմբակցությունների հետ համատեղ վարչապետի թեկնածուի առաջադրելու ժողովրդի թեկնածուին։ Եվ ես ուզում եմ ասել, որ պատրաստակամ եմ հանդիպել հանրապետական խմբակցության բոլոր պատգամավորների հետ, բոլորի հետ միաժամանակ, որպեսզի հավաստիացնեմ նրանց, որ այս պրոցեսով, երբ որ մենք ասում ենք, փակում ենք մեր հայաստանյան ատելության էջը, մենք ասում ենք ամենայն լրջությամբ, եւ եթե նրանք անեն իրենց քայլը հանրապետական խմբակցության և մյուս խմբակցությունների պատգամավորները, նրանք դրանով կդառնան այդ պատմական նվաճման համահեղինակներ։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ ասել, հույս ունեմ, որ այլ քաղաքական ուժերը, այլ քաղաքական գործիչները չեն փորձի անգամ փորձել գողանալ ժողովրդի հաղթանակը, որովհետև դա կբերի այդ քաղաքական գործիչների և քաղաքական ուժերի դուրս մղմանը Հայաստանի ներքաղաքական դաշտից։ Հաստատում եք դա, թե ոչ։